տեղը կենք որ դիրավորումը ստացել, որը չեն կարող նշել, չգիտեմ, օրը, և հեռատ գնացել է դուրս հետադով։ Այդքանը։ Այդ։ Բան ավեցան հարցեր կա։ Կմեշեք միշ պաշտանեց բարվեցրել։ Ինյոր պաշտանական շրջանի շրջանում որպես զորամասի կապիտ է։ Որպես զորամասի կապիտ է։ Պատերազմը սկսելուց հետո որ հատվածում և ինչ ծառայությունը իրականացրել։ Պատերազմը սկսելուց ես գտնվել եմ զորամասի հրամանատարական կետում մոտ մեկ ժամ հետո հրամանատարի հրետանու պետի հետ մեկնել եմ զորամասի դիտակետ, մինչև հոկտեմբերի 3-ը ծառայությունը իրականացրել եմ հիմնական դիտակետում։ Այդ որպես կապի պետ, ինչ պարտականություններ եք ունեցել կամ ինչ գործառույթներ եք իրականացրել։ Որպես կապի պետ, զորամասի բոլոր ստորաբաժանումների հետ կապի ապահով։ Այդ ձեր գործառույթներն իրականացնելիս ձեզ հասու եղել, օրինակ զորամասի հրամանատարություն գումարտակ և ավելի ցածր օղակներում դեր ունեցած խոսակցությունները։ Մինչև գումարտակի հրամանատարպակը, այո, դրանից ցածր օղակը ոչ։ Իսկ մշտապես դուք հետևել եք այդ կապին կամ ձեզ հասու եղել, թե որոշակի փոփոխություններ եղել։ Փոփոխություններ հիմնականում չեն եղել, փոփոխություններ եղել են, որը չեն կարող հիշել, մոտ կես ժամով հայտերակիպ երաժիտայանի ռադիոցանցը բացակայել է վերահաղորդիչի ուժակուտակիչ Մարկոսների ռիսկաթափման պատճառով, որից հետո փոխարինել է դասակի հրամանատարի ուժերով և որից պատպա գործել է։ Այդ ասցիկ ձեզ հասու են եղել խոսակցությունները, որ ձեզ ինչ է հայտնի խուրհաց սահմանների ունեցած դեպքերի մասին։ Ուղացարի կարող է նաև այլ ախտիներ ներկայացնել, որ ձեզ հայտնի հարցը։ Մինչև ամսի հոկտեմբերի 6-7-ը այս միշտ կապում եմ եղել բոլոր ստորաբաժանումների հետ, 5-րդ գումարտակից ես կապի մեջ եմ եղել և Վարդերեսյանի և դասակի հրամանատար Կուրացյանի հետ։ Իսկ կոնկրետ խորհրդարանում ինչ է տեղի ունեցել, ռադիոկապով ես չարողացել ասեմ, որովհետև այդ ցանցը մեր մոտ չի եղել, դա գումարտակի հրամանատարի ցանցում են իրանք աշխատել, որը դնդին հասանելի չի։ Նախ, կարող է անդրադարձակ այդ տեխնիկական միջոցներով կներկայացնենք դատարանին այդ ինչ տեխնիկական միջոցներով է իրականացվել զորքի գումարտակ, նաև զորամասի հրամանատար կամ հրամանակազմ և գումարտակ այս օղակում ղեկավարումը։ Այո, գումարտակի հրամանատար, զորամասի հրամանատարի և բոլոր ստորաբաժանումների հրամանատարների հետ փորձել է գումարտակների հրամանատարների և զորամասի հրամանատարի միջև մշտապես գործել է 2 ռադիոցանց, հայտերատիպի ռադիոկայանների միջոցով և պայքոմ տիպի ռադիոկայանների միջոցով։ Իսկ գումարտակ և ցածր, այսինքն պաշտ, առանձին դասակներ իրանց միջև գործել է գումարտակի հրամանատարի ռադիոցանցում, պայքոմ տիպի ռադիոկայանների միջոցով։ Այո, մենք առադառնանք հենց ձեր զորամասի ուսումնական գումարտակի, ինչ տեխնիկական միջոցներով հագեցած եղել և արդյոք ձեր կողմից նշված հայտերը և այքոմ տեսակի ռադիոկայանները եղել են։ Այո, եղել են հայտերը տիպի ռադիոկայան գումարտակում եղել է 3 հատ, 2 հատ հայտերը տիպի ռադիոկայան գտնվել է գումարտակի հրամանատարի մոտ, մի հատը շապի պետի մոտ։ Եվ բացի դրանից արդեն գումարտակի հրամանատարի ռադիոցանցը դեպի ներքևի օղակների հետ ապահովելու համար բոլոր բաժները համալրվել են։
հարցնել այ կոմպետիտիվի ռազմակարգերը։ Կարող ենք այսին արձանագրել, որ վերադաս հրամանատարությանը, գումարտակի հրամանատարը կամ շտաբի պետը կարող ենք ապվել, մշտապես, իրոպեր հարցիս վերջաստը, կարող ենք ապվել հայտերատեսակի ռադիոկայանը։ Երաջոկանների ոչով։ Դուք նշեցիք, որ հոկտեմբերի 6-ից կամ 7-ից կոնֆիգուրացիան շուն, ասցիք, որ այլևս չէ կարող ասել հետևել ուսումնական գումարտակուի, հա, եւ հրամանատարության հետ դեր ունեցած խոսակցություն։ Մուրադյանի հետ ունեցել եմ, Մուրադյանի հետ խոսացել եմ միջև կամ ամսի 9-ի կամ 10-ի, չէ կարող հիշել, վերջի անգամ։ Մյուսների հետ ոչ։ Ինչո՞վ է պայմանավորված եղել, մինչև այդ ժամկետը։ Մինչև այդ ժամկետը Վարդերեսյանը միշտ ապում է եղել, իր դրա։ Մուրադյանի հետ։ Մուրադյանի հետ ամեն օր, օրվա վերջին, ես անձամբ բոլոր գումարտակների կապի տասակ իրամանատարների հետ կապի մեջ է, որպեսզի իմանայի ինչ խնդիրներ, ինչ պահանջարկներ ունեն, որպեսզի կարողանայի ապահովման հարցեր լուծել։ Այրոնակ տեղեք եք, ասկի չնայած նշեցիք հոկտեմբերի 10-ի դրությամբ, ով է հանդիսացել մարտակի հրամանատարը։ Վահանյան։ Կնշեք, ինչ կարգով է իրականացվում, օրինակ գումարտակի հրամանատարի փոխարինման դեպքում կապի միջոցների փոխանցումը։ Նոր և հին պաշտոնատար անձին կատարում են հատուկ ընդունում, իրանց անձամբ, իրանց միջոցները, այսինքն հին փոխող գումարտակի հրամանատարը փոխանցման նոր նշանակված գումարտակի հրամանատարը։ Այդ կարծիքով դուք որևէ գործառույթ ունե՞ք։ Պատերազմի ժամանակ չեմ ձեզ տեղեկացնելու, ձեզ այնտեղ պատերազմի ժամանակ ոչ չէի կարող ասել ներկայինել։ Տեղեկ եք այ Գարի Վարդերեսյանի եւ Վահանյանի փոխարինման հետ ժամանակ Վարդերեսյանի մոտ եղած կապի միջոցները փոխանցվել են արդյոք Վահանյանի թե ոչ։ Ոստի դիմ դիմացած տվյալների այ այդ ձեր կզարնել որտեղից։ Մուրադյանից, այո։ Փոխանցվել է իրանց, կոնկրետ Մուրադյանին կամ Վահանյանին, չեմ հիշում, բայց Վարդերեսյանից ինքը ընդունել է։ Մուրադյանը Վարդերեսյանից ընդունել է այդ միջոցները։ Այդը հանձնել է արդեն շատ հետին, թե չէ, տեղյակ չէ։ Եթե Մուրադյանը հանդիսանում է գումարտակում կապի պետ, ինքը ներսել է փոխանցել գումարտակի հրամանատարին, ես կեզ պետ։ Հոկտեմբերի 10-ի դրությամբ 2020 թվականին ասցիք, որ կապի մեջ եք գտնվել Մուրադյանի հետ, այդ ընթացքում խափանումներ եղել են կապի։ Կոնկրետ հայտերայի ոչ։ Անխափան գործել։ Այո։ Այնուհետև հոկտեմբերի 10-ի կեսօրի կողմերը Մուրադյանի հետ կապվել եք, թե չէ։ Ոչ։ Որևէ գերիշնապոցել է ձեր հետ կապել։ Ես եմ փորձել, չեմ կարողացել։ Բայց ինչու՞ է դա, ինչու՞ է կարողացել։ Չեմ կարողացել։ Ամիջոցն է փորձել կամ գիտեք։ Փորձել եք կապել այն Մուրադյանի հետ։ Մուրադյանի հետ ես կանչում եմ գումարտակի հրամանատարի ազդականչում։ Կարևոր ինքը լինում է միշտ գումարտակի հրամանատարի մոտ, ոնց որ ես զորամասի կապի պետն եմ, միշտ եղել եմ զորամասի հրամանատարի մոտ, նույնը գումարտակ ավարտում է։ Ես տեղյակ եք, ունեք Մուրադյանը ինչ հանգամանքներ ունի կապը գործել ձեր հետ, նրա ճակատագրությունը։ Իսկ մինչև որտեղ եք մարտական հետապահություն իրականացրել, ինչ հանգամանքներ ունի հրամանատարի մոտ, ոչ։
Հարկասար, տեղյակ չեք։ Գումարտակի հետ, որտեղ դեպովետա գումարտակում, դեպովետա գումարտակի հետ, այս կոնկրետ որտեղ երկում հետ, տեղյակ չեն։ Սես մի հարց, այնակ քրեական գործում շատ անձինք, գումարտակի ենթակազմակազմից, ցուցմունք են տվել մասին, որ գումարտակի հրամանատարության և զորամասի հրամանատարության միջև կապը պահպանվել է միայն հայտարարտեսակի ռադիոկայանով և օրինակ գումարտակի շտաբի պետը և նրա տեղակալները իրենց մոտ եղած այքում տեսակի ռադիոկապով չեն կարողացել կապ հաստատել, հրամանատարը ինչպես կբացատրեք այս անձամանքը։ Ոչ, այքում տեսակի ռադիոկայանով էլ պահպանվել, որովհետև ես նշեցի կոնկրետ օրը 29-ի մեկի օրը չխափաման դեպքում, հաստատարանի դերակատարի չխափաման դեպքում հնարավորություն եք ունեցել բոլորի հետ այքոմ տիպի ռադիոկայանը բոլոր գումարտակների հետ հաստատարանությունը ինչ որ մասնագիտական եթե հայտերատիպի ռադիոկայանը կապը մտածի գործումա կարիք չկա որպեսզի երրորդ ռադիոկայանը ստարի այս ավելի հարմարավետ պայմ որպես պայստա, եթե մյուսը կանգնի, նու անցնեք դրա։ Եթե սպան կապավոր չի, ինչ-որ հատուկ մասնագիտական գիտելիքներ են, պետք օրինակ ICOM-ով կապելու վերադասարանատարության է, թե ոչ։ Ոչ, եթե նախորդ հաջախություններ տեղադրվում է ռադիոկայանի վրա, եթե նախորդ իսկ ու կողմից է այդ հաջողությունները տեղադրված, այդ հաջողությունները տեղադրված են եղել բոլոր ծառայողների ռադիոկայանների վրա, ամեն եթե չեմ սխալվում, 3 ամիսը մեկ փոխում են, 3 կամ 5 չեմ հիշում։ Մարաբացները պետք է։ Այո, փոխում են տվյալ հաջողությունները եւ հաջողությունները փոխում են գումարտակի կապի պետերը, փոխելուց հետո կատարվում են կապի ստուգումներ։ Այն տեսեք, ենթակա անձնակազմ ասում ենք չեն կարողացել այքոմ տեսակի ռադիոկայանը կապել վերադաս հրամանատարության հետ, այ ինչպես կբացատրեք այս անձնակազմը։ Այքոմ տիպի ռադիոկայանի մեջ միան հաջախություն չի զապիսարում, իրա մեջ հնարավորություն կա մինչև 200 հատ հաջախականություն մուտքագրելու, այսինքն առաջինը օրինակ զորամասի հրամանատարին է, երկրորդը հրամանատարին է, երրորդը վաշտի հրամանատարին է։ Չէ, դա ձեզ չեմ հարցնում։ Այստեղ, լսեք, այդ մանրամասները պետք չէ, այստեղ ցուցմունք են տվել դասակի հրամանատարները և այլն, ովքեր ասեն, մենք այքով ունեցել ենք, բայց հրամանավերև չենք կարող խոսանք, նույն ուղղությամբ վրա ենք կարող խոսանք։ Այս էտ է հաշվում։ Այնտեղ ամենը պետք է վերև ներկեք, փոճակներն են, դրանով իրանք փոխեին, եթե պիտի վերադասի հետ խոսային, փոխեին ու վերադասի հետ խոսային։ Այսինքն, պան Ավետարյան, ձեր հարցը շարունակեմ, կարա Վաշտի հրամանատարը Ձիվիզիայի հրամանատարի հետ այքոմով խոսա։ Ոչ, Ձիվիզիայի հրամանատարի հետ ոչ։ Այդ դա է հարցը։ Ոչ, Ձիվիզիայի հրամանատարի հետ ոչ, Զորամասի հրամանատարի հետ ընդի կա։ Զորամասի հրամանատարի հետ կարա, բայց Ձիվիզիայի հրամանատարի հետ ոչ։ Այքոմով ոչ։ Այսինքն կարա գումարտակի հրամանատարի հետ եւ գնդի հրամանատարի։ Եվ եթե անցնել գնդի հրամանատարի ռադիոցանցը, այդ դեպքում կարա նաեւ գնդի հրամանատարի հետ, նայած հեռավորությունը կապվում է։ Նշեցիք հեռավորության մասին, նշեմ, որ ուսումնական գումարտակի անձնակազմը փոխումների 10-2020 թվականի մարտական առաջադրանք է կատարել Հադրութ քաղաքի մոտակայքում գտնվող Ուրհացարի մոտակայքում, իսկ Զորամասի հրամանատարը տեղակ է գնում, քանի որ նա ցուցմունքը դեռևս չեն հրապարակել, չցանկանում, այ օրինակ Ուրհացարից ձեր առաջնագիծ, օրինակ այդ հոկտեմբերի 10-ի դրության վրա առաջնագիծը չի դա որտեղ գտնվում։ Այդ հեռավորության վրա հնարավոր եղել է օրինակ Ուրհացարից Զորամասի հրամանատարը այդ հրամանագիծը ես չեմ ցավում գտնվել է առաջի 4-րդ գումարտակների հետ, առաջի կամ 4-րդ գումարտակի հետ,
Զորամաս իրամանատարի հետ փոփոխությունից ոչ թե կա։ Այ կոմպեսատի ռադիոկանալով էթերավորության վրա հնարավոր չէ։ Երևի հնարավոր չէ։ Հաջորդ հարցս, նշեցիք, որ ձեր գերեզմանների փոխարինում եղել են ռադիոկայանների Վարդերեսյանի եւ Վահանյանի ու Վարդերեսյանի կողմից այդ կապույտները փոխանցել է Մուրադյանին, ծեր մեծաց տեղեկությունների։ Այնուամենայնիվ հակառակ ձեր ասած տեղեկությունների քրական գործում նման տեղեկություններ են շրջանավում, այլի այդ կապի հաստատի օգտագործող զինծառայողների կողմից, որ նշում են, որ գումարտակում ուսումնական եղել է միայն մեկ հայտարարտեսակի ռադիոկա։ Ինչպես կբացատրեք։ 5-րդ գումարտակում արտա եղել 2 հատ հայտարարտիպի ռադիոկայան, 2 հատ գումարտակի հրամանատարի մոտ, 1 հատ գումարտակի շտաբի պետի մոտ։ Բոլոր գումարտակներում են նման կերպ աղել համակարգացություն։ Երբոր փոխանցվում է կապը դեպի։ Չիտեմ, պատկանելության կամ այդ տվյալ անձին հետաքրքրելու ինչ-որ գործընթաց չի ասենք։ Ինչ-որ նշում իրավելա կամ չգիտեմ, որպեսզի տարբերվում է պատկան։ Եթե մարտական գործողություններ չլինեին, դա ուրիշ էլ կարի։ Կատարվում է նաև բոլոր միայն չափի միջոցների չէ, բոլոր նյութական միջոցների ազման ընդունում, որ եւ ազնող եւ ընդունող մարդկի համալարների միջեւ, իսկ պատերազմական գործողությունների ժամանակ դա ստումանում է։ Այդ էլի արդեն առաջ են ելով այդ դեպքերից, եղել են դեպքեր, երբ որ ձեր զորամասի սպաներից որևէ մեկի ռադիոկայանը ձեզ փոխանցել։ Այո, կնշեք ինչ անմիջապես ինչ ռադիոկայանը փոխանցել։ Հայտերատիպի ռադիոկայանը փոխանցել ում կողմից, երբ ինչ անգամացնում արանը։ Երկու երբարեն չեմ հիշում կոնկրետ իրացից կողմից, մեկի անունը Սոս մյուսնա Ալբերտ, չգիտեմ։ Իրացից մեկն այս փոխանցել հայտերատի պերաջոկայան գյորդ մարտակի շապի պետ սիտակ վրենք ընցրած։ Սիտակները միջև պատերազմական գործողությունների բոլոր մարտակներում մենք ընցրում։ Այդ երբ չասեցիք երբ։ Օրը պետ չի մոտավոր։ Մոտավոր երևի հոկտեմբերի 20-ից հետո։ Իսկ նշեց ինչ համակերպում է պերաջոկայան մարտակների ձեռքերում։ Չեմ հիշում, որ գտելա թե իրան փոխանցել են, ես ինչ ուսումնիքի մեջ նշել եմ, բայց չեմ հիշում, կոնկրետ չեմ հիշում ոնց է, կամ գտելա, եթե չեմ ստանում, Սարուշեն գյուղում գտելա կամ փոխանցել են իրան, կոնկրետ չեմ հիշում։ Այդ ռադիոկայանը ձեր կողմից արդյունքում ստուգվել է, երբ որ այո, այդ ռադիոկայանը դրանից հետո օգտագործել է գումարտակի հրամանատարի պաշտոնատատարի միջև նոր գումարտակի հրամանատարը նշանակել է։ Այսինքն նորից դաս եթե վերադարձեք գումարտակը, այսինքն որը միջամտության կարևոր չէ այն գործարկելը։ Ոչ, ասցիք նշված է այն, այո, հա, գումարտակի շտաբի հետ, այո, ըստ ձեզ դա վերաբերվել է ոչ ոչ պատերազմական ժամանակահատված, ընկած, հա, այդ պաշտոններին է վերաբերվել, այսինքն մինչև պատերազմնակաց ժամանակահատված մահաց պիտակավորմանը։ Այո, պիտակավորումը արվել է մինչև պատերազմ։ Այսինքն եթե ոչ պատերազմ 7-րդ դրազմական գումարտակի շտաբպետ է հանդիսացել Վահանյանը, ուստի նրան։ Այո։ Այդ էսը, եթե շտաբպետը զբաղեցնում է գումարտակի հրամանատարի պաշտոնը, այս պայմաններում որքանով է ողջունի այս բանը ռադիոկայանի, այսինքն արդեն գումարտակի հրամանատարի ռադիոկայանների վերցնելը իր կողմից։ Գումարտակի հրամանատարը, այսինքն երկու հատ եթե ունի, երրորդ այսինքն իր համը պահելու եւ ողջամտությունը, այսինքն երկու հատ հայերան գումարտակի հրամանատարի մոտ կա, դրանից մեկը ծառայում այդ նպատակի համար, մյուսը այլ նպատակի համար։ Երկուսն էլ վերադաս հրամանատարի հետ կապ ունենալու համար
առաջի հայտարարն ես չնշեմ, պետք չի մանրանալ, ասեմ, որ զախի պարունակու տեղեկություն է։ Այո, առաջի հայտարարն պարունակում ազատություն չեմ կարող ասել, երկրորդ հայտարարը տարբերություն չկար, այս մեկը կնի հրամանատարի կնի, թե շտաբի պետի կնի։ Բայց պիտի իր մոտ երկու հատ հայտարարն դիներ։ Կոմանդակի հրամանատարի կոմանդակի, այո։ Բացի այս երեքից, նաև մեկը պետք է լիներ Հովհաննես Մուրադյանի մոտ։ Ոչ, Մուրադյանի մոտ չպիտի լիներ, որովհետև Մուրադյանը գտնվում էր Հոմարտակի հրամանատարի կամ շտաբի պետի հետ։ Շտաբի Սիմպիրյանց էլ պիտի լիներ։ Մուրադյանը չուներ, ըստ հաստիքի իրան չէր հասնում։ Լավ, վերջի հարցս, չնայած դերկնվում եմ ունի։ Հիմա քրեական գործում ասում եմ տեղեկություններ կան, որ այդ ուղղացան տեղի ունեցող դիրքերում եղել է ընդամենը այդ հայտարարտեսակի կարծիքայան, որով ենթակա ստորաբաժանումը գումարտակի անձնակազմը կարողացել է հաստատել զորամասի հրամանատարության և ինչպես բարձր, ըստ վերադարձության ավելի բարձր ստորակազմի հետ։ Այս հանգամանքը նորից ինչպես կբացատրեք։ Շատ ավ նուշել իրանց դյուս երկու ռաջոտաները որ տարել հայտնում։ Իսկ հաճայում ձեր կողմից իշվոր ուսումնասիրություն եղե, օրինակ արկա են, արկա չեն են ռաջոտաները։ Այո, պատերազմի գործողությունները ավարտելուց հետո կատարվել է ընդհանուր զորամասի արտաբուրկական միջոցների վերահաշվարկ, ու դիմանա կորուստները, երբ ինչա մնացել։ Եվ դրանք դու արդեն նորից որպես համալրել։ Ուսումնական գումարտակի մասով ինչ է պահանջվել, հիշեք։ Տեսեք, ունենք երեքա հայտարարություն ձեր ասելու ես այդ տրամաբանության։ Ես նշում եմ, որ մեկն է եղել, այսինքն մեկի ճարտարագիրը ըստ էության չեն կարող ապահովել։ Հիմա խնդրեմ, փորձեք վերհիշել այ 5-րդ գումարտակում նման կորուստների մասին ծրագրություն կառնել, այդ քանակը ընդհանուր քանակը շատ մեծ քանակ է, որը չեմ կարող հիշել։ Չեմ հիշում, որն է մնացել, ոչ է մնացել պատերազմությանը։ Նորացիք են երկու հայտեղանները այլ նպատակների համար են, երբ ուղղությունը չեմ կարող ասում։ Այդ մյուս երկու հայտեղաներով հնարավոր եղել ավելացել համատարությունը շահապաստը։ Երկուսը չեն եղել այլ նպատակի համար, երկուսից մեկը գումարտակի հրամանատարի մոտ գտնվող երկուսից մեկը փակ կապարել է, սենց ասեմ։ Իսկ մեն մյուս գումարտակի հրամանատարի երկրորդ հայտարարն և շտաբի պետի հայտարարը նույն գործողությունն է կատարել, նույն կապում են իրան աշխատել։ Իսկ այն նույն գործողությունն է։ Իսկ այն երրորդով լավ հնարավոր եղել է կապել վերադասությանը։ Երրորդով հնարավոր եղել է պետի օգտագործումը ավելի հասկանալի է։ Ու դա ինքն ինֆորմացիան փոխելու համար։ Այսքան ավելի դա հարցեր։ Այս բառը դերակցությունը դարձել։ Կուրացած բարձրանալուց ճաշտ իրավանականները կաֆի միջով միմյանց հետ կապվել ունեցել են։ Այո, որովհետև պահանջարկ չեն ներկայացրել, գումարտակի կողմից պահանջարկ չեն ներկայացրել, գումարտակի կողմից միայն ինձ է դասակի իրավանատարը կներ եմ ընդհատման, դասակի իրավանատարը կողմը ձեգուցել է, որ ունայն կարեկա միջոց արկա։ Ես հարցրել եմ Մուրադյանին, միայն Մուրադյանին չէ, բոլորից եք հարցրել, ինչ պահանջարկ ունեք, ինչ է պետք ձեզ, կարի միջոց, ուժանկուտակիչ Մարկոս Պահեստային, որոնց պահանջարկի հետ կողմակացնում։ Այսինքն պահանջարկ չի եղել, ենթադրվում է, որ ունեցել։ Մի հարցի, այլ ասեցինք ապուկա կամ ես այդ հայտարա, ասենք գումարտակի հրամանատարը ինչ-որ արդյունքներում, չի գործողության արդյունքներ, ինչպես մեր դեպքում, շարքից դուրս է եկել, գնաց լա, դողել լա, չէ միջել է, այդ կապի միջոց չկա։ Մեր վաշտի հրամանատարները հնարավորություն ունեին, միմյանց հետ կապվում էին այդ հուրար ծարի վրա։ Այո, առաջ հայտերա դիպի ռադիոկայանի բոլոր
հումանիտար գտնող միայն վաշտի իրավանատարներին չէ, բոլոր դասակ, մյուս դասակի առաջին դասակի իրավանատարներին էլ կարող էին իրարել կապում լինել գումարտակի իրավանատարի ռադիոցանցում։ Այսինքն կարող ենք հասկանալ, որ նահանջի պարագայում, նահանջը կազմակերպելու համար բոլոր վաշտի իրավանատարները, դասակի իրավանատարները, որոնց մոտ կապի միջոցը եղել, հնարավորություն ունեն միմյանց հետ կապ հաստատեին և իրականացնեին նահանջը ըստ կանոնակարգի կամ ալի լավ։ Միանշանակ այո։ Հնարավորություն ունեն։ Իսկ հետո այդ կապի միջոցները վերադարձած վաշտի իրավանատարները դեր այդի քանզան են։ եղած մնացած ռադիոկայանները բոլորը հավաքվելա եւ իրենք զրոյից համալրվել են ուրիշ ռադիոկայանները, որը դեռ քիչ է եղել արդեն։ Արդա եղել է, ասում են խորաց ցալից իջնելու իշար սպաների մոտ արդա եղել է, բոլոր բաշտերում է սապի միջոցներ արդա եղել է 5-րդ գումարտակը, 5-րդ գումարտակը հոկտեմբերի 25-ից հետո արդեն գտնվելով Կրտ գյուղում, կներեք ճարտար գյուղում, գտնվելով ճարտարական փողի գյուղում, գտնվելով այդտեղ իրանք նորից համալրվել են ծափի միջոցներով։ Մի խոսով է կարելի նշելու հետո այ գաղտնիությանը զուգահեռ չխախտելով կարող եք ասել ինչը պատերազմ սկսել է սեպտեմբերի 27-ին 2020 թվականին ուտակումների վերաբերյալ, որոնք հիմա կարելի է կարող է հրապարակել, ինչ որ ներկություններ կարող է հաղորդել, զեկույցներ ուտակումներ են, մեր հրամանատարական կազմի գործողությունները վերաբերյալ, որը հնարավոր է հայտնել։ Հարյուրը պատերազմի ժամանակ էլ եղել նույն ձևի ուտակումներ, դրանից առաջ էլ եղել տենց նույն ձևի ուտակումներ, նույնն էլ եղել է 20 թվականի մինչև հոկտեմբերի 27-ը պատերազմը սկսել է։ Հան, սեպտեմբերի 27-ը։ Ես արձակուրդում եմ եղել պատերազմը սկսելուց առաջ։ Հոկտեմբերի 20-ը, սեպտեմբերի 25-ին զորամասի վարչակազմը դերվել է ուժեղացված ռեժիմի և սեպտեմբերի 25-ին ես գնացել եմ զորամասի հանատարական կետ, երբ որ եղել եմ մարտական դիրքերում։ Այո, նկատվել է ուտակումներ, որոնք որ ըստ վերադարձության զեկույցներ են։ Որպես զինվորական, որպես կապի մասնակետ, ես եք համեմատական անցկացրեցինք 2016 թվականի 2020 թվականի միջև։ Այ ուտակումները զրեկույցների պլանից ինչ եք հասկանում, նույնպես ենթադրում եք ծավալներ անմաշտակի, որ թեշնամին հարձակման է պատկանում, թե ուղղակի լինում են, չէ՞, ուտակումները, լինում են շարժեր, լինում են կերակոցներ, մշտապես այդ շարժումները եւ կարակոցները դա կա, էլ եմ ասում, այդ դա սովորական որոնքով ես հարմարեցրել եմ նրան, որ մենք եսին երևի չմտածենք, որ բաղը կրի։ Իսկ այդ 2020 թվականի եւ 2016 թվականի ուտակները, եթե ծառայել են նույնատիպ էին, նույնատիպ էին, ոչ, բա 16-ին այդ ընթացքում կրակոցներ, ականնետերից և ավելի խոշոր դրամաչափի միջև ականնետերի եղել են, բայց ես սեպտեմբերի 27-ին Չէ, միջև 27-ը սկսել է։ Միջև 27-ը սկսել է, այդ իմ ասում, միջև 27-ը սկսել է, այդ ձև չի եղել, բայց ավելի ուտակումները ավելի մեծ քանակի։ Այսինքն
Սեպտեմբերի 27-ին կարող ենք ձեր պատասխանից հասկանալ, որ զինվորական ցանկացած անձ դեռ բարձրաշեն չմասնակցում։ Ճարաչտեք բառնակը։ Ու հասկանալ է, որ պատերազմը լինելու, որ հարձակումը լինելու։ Ոչ, չի կարելի պատերազմ, որ պատերազմը լինելու։ Լինում է նույնակի լինում է զորավարություն անում, հակառակորդ զորավարություն անում։ Մոտավոր նույն կարգի բանակում է, կուտակում է նում է, բայց պատերազմ չի սկսել։ Նույն կարային, ասենք, որ այդ բաղ կարարքներ, կարար չեն է։ Երբ է նման եղել, ասենք 2016-ից մինչև 20 թվականի ժամանակը, 17 թվականի ժամանակը, 19 թվականի ժամանակ ես պատանական շրջանում չեմ ծառայել, չեմ կարող ասել։ Տեղեկություն է ճում է, այնց, չեք իմանում։ Տեղեկություն որոշապով։ Մայ, դուք ասում եք, որ դա աննախադեպ է, ներկայացրեցիք, կարող է դերեք ես ընդհատեմ, պան Գրիգոր Ավական, հետևյալն ասում, ասում եթե 16 թվականին կրակոցներ կար ավելի ենթադրիներ, 20 թվականին զուտ կուտակում էր, դա է ասում, եթե 16-ին ականաներ կրակում էին և այլն, 20-ին լուրումը չհավաքվել են, կրակոցներ չի եղել։ Այդ հավաքված ամեն ինչ վերաբերյալ ընդհանրապես իսկ տեղյակ որոշը որից է գործողություն հրամանատարական կազմի, հրամանատարական հետ կապած, մեր զորքերի, զորքը զորանոցներից հանել, զինամթերքը չի դեմ, պայստերից հանել, բաժանել, զինել։ Այդպես իրանի ու չում իշ։ Չեք իշ, չի էլ է։ Ոչ։ Բայց որպես զինվորական կապի ոնց եք մտածում, պետք է լիներ թե չէ։ Ըստ ինձ այո։ Պետք է լիներ։ Ըստ ինձ։ Շատ լավ, այլ հարցեր, Տիկին Հովակի մեջ։ Ոչ, մենք ձեկուցում ենք դիվիզիա, դիվիզիան ձեկուցում է բանը։ Բանակ ձեկուցվել է, դա է ուսումանալ, բանակ է, ուտախ է, բան իրական ձեկուցվել է։ Բայց դա դուք կարեք իմանեք։ Առոշ է խատրաշիրությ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  Եվ վերադաս չիկեմ պաշպանության բարնակի իրամանատալության, չիկեմ այկակի այլ ուղա բարնակի հերի բարնակի իրամանատալության կողմից, այդ կապի հատիվացում իչ-որ բաներ էր։ Կապի հատիվացում ես չունենք այդ միջոցները, որ հատարակով Եթե ընդհանրապես ավելան ինչ-որ ոչ քանի որ քանի որ պատերազմական գործողություն մարտական գործողություն դեռ չկայի այդ բոլորը ոչ թե ռադիոկապի միջոցներով արվում այլ ներքին կապով ունենք ես չի կարելի անալի ներքին կապով զանգեցի թե չէ երեկոյան հրանատարական կետում գտնվող պաշտպանականի մենից կարամ ասեմ որ մենք դեպուսերը դեպի վերը հարց չկա հարցեր Thank you.